Ուշադրություն բարև ձեզ հարգելի մարզասերներ, Վիբեթ Հայաստանի Պրեմիեր Լիգան բնականոն ընթացքի մեջ է, այսօր մենք ձեզ հետ միասին 20-րդ տուրի շրջանակում հետևում ենք Ալաշկերտ Ուրարտու հանդիպան ընթացքին, Ուրարտուն երկու խաղ պակաս է անցկացրել Ալաշկերտից և կորցրած միավորներով հավասար դիրքերում են այս թիմերը, այնուհետև Երևանում այս ստադիոնում 0-0 և Կրկին Գյումրիում 1-1, հիմա գրոհում է Ալաշկերտը և տեսնում եք ինչ վտանգավոր հարված կատարեց. Փորձում է հիմա Ուրարտուն անցնել հարակակագրոհի դեպի սա Ալիուն ուղված գնդակը, Ալիուն կիկ ասեստում է գնդակը և սա խախտում էր, կարծում եմ այո Ալիու հարված, ինչու Ալիուն. Ոչ մի սրություն արջևի գծում, Կոելյո Անդրադե, Կամարա պտտվեց ու հարվածեց. Այն դեպքում երբ Միհայլովիչը Սատախտակի 0-ներ են, ոչ մի վտանգավոր պահ միայն խաղի մեկնարկում առաջին րոպեին Բոլևիչի հերվից կատարած հարվածը քիչ թե շատ իր մեջ վտանգ պարունակում էր, մնացած ժամանակահատվածում երկու թիմն էլ շատ վատ գործեց հիմա վտանգավորը և հավատացեք այս հարվածը հետ գնդակը Դեսիրե Հակոբյան, Իվու կարելի հարվածել, հարվածում է Իվուն և վտանգավոր էր, ով է հարվածելու Իսահ Ալիուն թե Իվուն, Ալիուն ավելի տրամադրված է, հենց նայլ հարվածում է և վտանգավոր էր, հրկում Անդրադե, Բոլևիչ, նորից Անդրադե, սայթակեց Մուտումոսին, կարող էր գնալ առաջ, փոխանցում Տուկանա հրապարակ, գոմ է հարված և գոլ, Ալաշկերտը հաղթանակ է կորզում ավելացված ժամանակում, ոչինչ չասող խաղում, ոչինչ, Վանգու Գոմեն Ալաշկերտին բարձրացնում է առաջին հորիզոնական կնապատկերը, Մուտումոսի սայթակումը տվեց գոլի արդյունք, և վերջ ավարտված է հանդիպումը, Ալաշկերտը ավելացված ժամանակում Վանգու Գոմեի խփած գոլի շնորհիվ հաղթանակ է կորզում ու բարձրանում առաջին հորիզոնական մի խաղում, որտեղ